Bağlıdır. Քաղաքացի ական պայմանը գրքու սակցան գրասենյակից եմ զանգում։ Լավ եք անում, ասեք։ Ուրեմն Ունան ջան, ուզում եմ հասկանամ վաղվա հետ կապված, երթի հետ կապված, ինչ որ խնդիրներ կան, որ պետք է լուծենք, ասպետքը տեղաշարժի խնդիր կա լուծելու։ Դե, մենք ամեն ինչ կապահով ենք, մոտ 50 մարդ մեր կողմից կլինի։ Հասկացա։ Իսկ ընդհանուր դպրոցի տնօրեն բան մանկապարտեզի բոլորին տեղյակեք, բայց հետա մաքսիմում թիվը։ Դե մենք այսքան ջուղից չկապվում, բայց ուսանողներ, այդտեղ Երևանում շինարարության վրայի աշխատող մարդիկ բաներ, բոլորին կասենք նորից այդտեղից կգա։ Հասկացա։ Իսկ քանիսին եք դուք ձեր մոտի շարժվելու, մեկ էլ մոտավոր երբ կհասնեք։ Երեքին եք պայմանավորվել։ Երեքին։ Շատ լավ։ Եվ ձեր մոտ ես մեր մոտ կֆիքսեմ, սո, հաջողություն։ Հա, հաջողություն։